Շաբաթօրը Արմեն Սարգսյանը հանդիպել էր նաև Սառուկյան խմբակցության պատգամավորների հետ, այս պահին զրույցի են հրավիրել խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանին։ Բարև ձեզ, պարոն Բագրատյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ինչ հարցեր էին ձեր խմբակցությանը հետաքրքրում, պարոն Բագրատյան? Գևորգ Պետրոսյանը, մասնավորապես ձեր պատգամավորներից, ազատությանը փոխանցել էր, որ հանդիպման ընթացքում սուր հարցադրումներ են հնչել։ Ինչի մասին է խոսքը։ Հարցադրումները բազմապիսի են եղել։ Բնականաբար մեզ հետաքրքրում էր այն տեսլականը, որ նախագահի թեկնածուն պետք է ներկայացներ Հայաստանի զարգացման տեսլականը, տնտեսության զարգացման տեսլականը, քաղաքական զարգացման, այսինքն այն ուղենիշները, որ մեր քաղաքական գծում էր, մեզ հետաքրքրում էր ինչքանով էր ընդունելի ապագա նախագահի թեկնածուի համար, որովհետև ինչպես գիտեք, դեռ պան Սարգսյանը չի հաստատել իր թեկնածությունը։ Այսինքն այդ իրավիճակում բավականին բարդ էր հարցերը ուղղել որպես թեկնածուի, այլ պոտենցիալ թեկնածուի հետ պետք է մենք զրուցեինք։ Ավելի շատ տեսակետներին ծանոթանալու։ Այո, տեսակետներին ծանոթանալու, մոտեցումներին ծանոթանալու, դիրքորոշումներին ծանոթանալու եւ նաեւ այն քաղաքական կոնյուկտուրան, որ կա եւ որի մեջ որ պետք է հարաբերական նոր նախագահը գործի, ինչպես էր տեսնում իրեն դերևս թեկնածու չգրանցված Արմեն Սարգսյանը։ Սա էր խնդիրը, բազմաբովանդակ էին հարցերը։ Եվ ինչպես է տեսնում Արմեն Սարգսյանը իրեն։ Արմեն Սարգսյանի տեսլականը միջին հայի տեսլական էր, որ ունենանք հզոր երկիր, ունենանք կարողունակ, հնարավորություններ, կարողանանք աշխարհին ներկայանալի լինենք, տնտեսության զարգացման մեր բոլոր պոտենցիալներն օգտագործենք։ Հետաքրքիր էր իհարկե իր մոտեցումները, որպես ինչ-որ չափով նաև արդյունքյան արժեքների կրող։ Իսկ ուղի դեր դրա համար առաջարկում էր։ Բնականաբար մենք հարցեր, որ ուղղում էինք, մեր նպատակը այն չէր, որ այդ հարցերին ինքը դրական պատասխանել։ Բնականաբար որ մենք ենթադրում ենք, որ եթե մենք ասենք դուք կցանկանաք հզոր Հայաստանի տեսլականը, բնականաբար դրական պետք է լիներ պատասխանը։ Հետևաբար մենք հարցերը չենք կարծել այդպեսին։ Մեր հարցերը կոնկրետ շոշափում էին այն քայլերը, որ նախագահի պոտենցիալ թեկնածուն պետք է ներկայացներ մեզ։ Որոշ հարցերի շուրջ մենք համաձայն ենք, որոշ թյուրըմբռնում ներկային, որոշ կարծիքներ մեր համար դեռ քննարկելի է։ Ես խնդրում եմ փակագծերը, եթե հնարավոր է։ Ճիշտ ասած, քանի կոնկրետ հաղորդագրություն չի տարածվել, պաշտոնական տեսակետը խմբակցության չի ներկայացվել, ես չէի շատ ծավալվել ու չեմ ցանկանա ծավալվել, բայց կոնկրետ իմ հարցի վերաբերյալ կարող եմ ասել, որ իմ հարցը վերաբերում էր հիմնականում գոյություն ունեցող այս իրավիճակում, երբ որ մենք տեսնում ենք կան բավականին մոնոպոլիզացված տնտեսական համակարգ, բավականին խոցելի կառավարման համակարգ, արդյունավետության պակաս, գործողությունների ծրագիրը բերելու է այս խնդիրների լուծման եւ որոնք են առաջին քայլերը, ինձ հետաքրքրում է նրա առաջին քայլերը։ Ինձ հետաքրքրում է հատկապես արդյոք ինքը պատրաստ է կարևորագույն դերը ստանձնելու որպես արբիտր հանդես գալու քաղաքական ուժերի միջև եւ գործադիր, օրենսդիր եւ դատական իշխանության միջև։ Բավականին վիճահարույցեր ձևակերպումը համալսարանության մեջ, որ նախագահը հետևում է սահմանական սահմանադրության իրականացմանը, այսինքն հետևել բառը կարծում եմ, որ դա սահմանադրական բառ չի եւ ինքը բավականին վիճելի բառ է, որ եթե երաշխավոր էր սահմանադրությունը, շատ ավելի հասկանալի կլիներ, որովհետեւ եթե սահմանադրականությունը պետք է նախագահը որպես պետության գլուխ երաշխավոր եւ չկա այդ բառը եւ փոխարինող բառ են գտել, որ հետևում է ընթացքին հետևել է, սա նշանակում կարող ես հայացքով հետևել, բայց չձեռնարկել քայլեր կամ չունենալ այդ լիազորությունները։ Այստեղ իհարկե դեռևս օրենսդրական կարգավորման բավականին խնդիրներ կան եւ եթե լիարժեք պատրաստ լինի նախագահի ինստիտուտը ոչ միայն սահմանադրորեն, այլ նաեւ օրենսդրական դաշտում, ավելի տեսանելի եւ հասկանալի կլինի, որովհետեւ տեսեք, եթե մենք դիտարկենք, որ հնարավոր է մեծամասնության կարծիքը չկիսող Հանրապետության նախագահը փորձի դա վիճարկել սահմանադրության սահմանադրական դատարանում։ Այսինքն հարց է առաջանում, ինչպես պետք է դա վիճարկել։ Վիճարկել դրա սահմանադրականությունը, թե վիճարկել, որ խախտվել է ուժերի թևերի տարանջատման սկզբունքը։ Այսինքն ինքը
միտեղ կարող ենք ասել մեկ տեղվում է խնդիրը, բայց տեղ կա, որ ինքը ավելի շատ կոնյուկտուրային խնդիր է, որը պետք է կարողանա հստակես ֆինանս օրենքներով եւ ապա կարողանա նաեւ այդ անձով պետք է ապագա նախագահ դառնա, ունենա քաղաքական կամ։ Այսինքն դուք նրա լիազորություններով եք անհանգստացած, թե նախագահը լիազորություններ ունի ստեղծված, օրինակ, բարդ խնդիրները լուծելու, կարելի է այդպես ձևակերպել։ Ոչ միայն լիազորություններով, այլ տեսլականով ես նշեցի, որ մեզ խիստ հետաքրքրում է, թե ինչպիսի Հայաստան է տեսնում ապագա նախագահը։ Եթե մենք պրագմատիկ քայլերի իր որոշակի ընթացքը քննարկում ենք, ուրեմն պետք է նաև ապահովվի դրա հետևողականություն եւ նաեւ պաշտպանություն, այսինքն ով է պաշտպանելու նախագահի այն քայլերը, որը ուղղված է ընդունենք ներդրումային դաշտին։ Նախագահը իր սահմանադրական իրավունքով, նման իրավունքով օժտված չի, բայց հանրապետության նախագահ լինելով պետության գլուխ, բնականաբար չի կարող իրենից անջատել պետության խնդիրները։ Օրինակ դուք ասացիք, որ դուք նաև մոնոպոլ տնտեսության հետ կապված հարց եք բարձրացրել։ Օրինակ Արմեն Սարգսյանը կիսում է ձեր այդ տեսակետը կամ մտահոգությունը, երևի ավելի շատ էստեղ կարելի է ձևակերպել այդպես, մտահոգությունը, որ մոնոպոլիզացված տնտեսությունը խանգարում է Հայաստանի զարգացմանը, տնտեսության զարգացմանը։ Պարոն Սարգսյանը երկար ժամանակ աշխատելով դիվանագետ, հիմնականում դիվանագիտորենն էր պատասխանները հնչեցնում։ Այսքան խուսափում էր։ Ուղիղ ասի խուսափ պատասխաններից։ Այլ կոնկրետ իմ հարցին ես հույս հայտնեցի, որ պարոն Սարգսյան ծանոթ է մեր տնտեսության խնդիրներին, ինքը պատասխանեց, որ ոչ այդքան։ Դա արդեն հնարավորություն չի տալիս, որպեսզի դու դրա վրա կառուցես քո հաջորդ հարցը, այսինքն եթե մարդը ամբողջովին ծանոթ չի խնդիրներին, դու խնդրի լուծում ակնկալել չես կարող։ Բայց մյուս կողմից, երբ հաջորդ հարցը ես տվեցի, որ կան քաղաքական տեխնոլոգիաներ, որոնք կարող են բացել այս փակված վիճակը, ինքը դրական պատասխանեց։ Այսինքն մենք ականատես ենք լինում նույն աշխարհի գերտերության Միացյալ Նահանգներում փոքրամասնության խնդիրներ, բայց տեսնում ենք, որ դեմոկրատական կուսակցությունը ունենելով փոքրամասնություն արգելք է դրել բյուջեի վրա, եւ հանրապետական կուսակցությունը չի կարողանում ֆինանսավորել իր ծրագրերը, եւ նույնիսկ աշխատավարձերը, եւ նույնիսկ նախագահի հերախոսն էին անջատել, որովհետեւ դեմոկրատական կուսակցություն լինելով փոքրամասնություն ունի համապատասխան գործիքակազմ արգելակելու բյուջեի ծախսային մասը, իհարկե հիմնավորելով, իսկ հիմնավորումը հետեւյալն է, որ միգրանտներին չպետք է արտաքսել Միացյալ Նահանգներից։ Այս հիմնավորմամբ դեմոկրատական կուսակցությունը արգելք է դրել բյուջեի ծախսային մասի վրա։ Հիմա ինձ հետաքրքիր էր, որ պարոն Սարգսյանը այդ տեխնոլոգիաները տիրապետում է եւ ի վիճակի այդ տեխնոլոգիաները մատուցել որևէ քաղաքական ուժի հետ եւ անցնել այդ ճանապարհը, թե ոչ։ Ինքը պատասխանեց, որ պատրաստ է եւ իր զինանոցում կան նման տեխնոլոգիաներ, որը բնականաբար մտածելու առիթ տվեց եւ ենթադրելու առիթ տվեց։ Մենք դեռևս խմբակցությունը քննարկի եւ փորձենք մեր տարբեր տեսակետները նախ համադրել։ Այսինքն խմբակցությունում տեսակետ տարբեր են տեսակետները։ Մենք բայց արդեն կարծիք է հնչում, պարոն Բագրատյան, որ տպավորությունը, այսպես ասենք, դրական է եղել այդ հանդիպումից։ Ինչն է ուզում եմ հարցնել ձեզ, հատկապես տպավորել, հենց Սարգսյանի պատասխաններն են դրանք, որ տպավորել են ձեզ, եւ գուցե ինչ որ խոստումներ է տվել, որոնք այս պահին կբացահայտեք, ինչի մասին է եղել, առավել այսպես հասկանալի դառնալու համար։ Ես չգիտեմ ում գնահատականն է դրա։ Պարոն Պետրոսյանի մեր գործընկերն է, ես շատ հարգում եմ պարոն Պետրոսյանի կարծիքը, բայց չեմ կիսում կարծիքը, որովհետև դա պետք է դեռ քննարկեմ։ Ես կոնկրետ պարոն Պետրոսյանը միգուցե արդեն դրական է գնահատել, ես չգիտեմ, միգուցե կոնտեքստից դուրս է գնահատականը, միգուցե դրական դիրքորոշման մասին է խոսքը։ Թե որ հանդիպումը դրական տպավորություն է թողել, ոչ թե կարծիքն է դրական, դուք սխալ հասկացաք երևի իմ մեջբերումը, որ հանդիպումն է դրական տպավորություն, սուբյեկտիվ է դա տպավորությունը, յուրաքանչյուրի մոտ կարող է տարբեր լինել։ Մենք տարբեր մարդիկ ենք եւ տարբեր աշխարհայացք ունենք եւ տարբեր միջավայրերում ենք դաստիարակվել եւ տարբեր կրթական ցենզ ունենք, մոտեցումները կարող են խիստ տարբեր լինել, բայց խմբակցությունը քննարկումից հետո մենք իհարկե դրանք կմոտեցնենք։ Մենք սպասում ենք, որ եւ որոշումը խմբակցության նախ մեր դաշինքի ղեկավար պարոն Ծառուկյանի հանդիպումից հետո, պարոն Ծառուկյանը մեզանից յուրաքանչյուրի դիրքորոշումը պետք է լսի,
եւ իմի բերելով բոլորի դիրքորոշումները, այլևս մամուլին կհայտարարենք, պարոն Սարգսյանը հավանաբար ինքը կփոխանցի լրատվամիջոցներին խմբակցության կարծիքը։ Պարոն Բագրատյան, պարոն Սարգսյանի հետ պարոն Արմեն Սարգսյանի առանձին հանդիպումը ի՞նչ նպատակ ունի։ Եթե դուք հարցեր եք տվել, եթե լսել եք այդ պատասխանները, նրա տեսլականին եք դուք ասացիք մոտավորապես արդեն ծանոթացել, արդեն ինչու պարոն Ծառուկյանը որոշեց առանձին հանդիպել։ Ուրեմն, ի տարբերություն պատգամավորների, որոնք յուրաքանչյուր որոշակի ոլորտ է ներկայացնում, այսինքն կոնկրետ պարոն Պետրոսյան իրավաբանական բլոգի պատասխանատուն է եւ իր հարցերը եւ իր հետաքրքրությունները այդ ոլորտում են։ Եվ նախագահի տեխնացու հետ կապված իր հարցադրումները ավելի շատ իրավական հարթության վրա են։ Ես տնտեսակ եմ, ինձ հետաքրքրում է տնտեսության լուծումներ, տնտեսության զարգացման տեսլականը նախագահի տեխնացուի մոտ։ Ի տարբերություն մեր բոլորի, պարոն Ծառուկյանը ընդհանուր քաղաքական դիրքորոշման կրողն է։ Այսինքն Ծառուկյան Դաշինքի քաղաքականությունը առաջին հերթին կուսակցության եւ խմբակցության եւ Դաշինքի ղեկավարն է կրում։ Եվ մեր առանձին մոտեցումները ընդհանուրը պետք է պարոն Ծառուկյանը քննարկի։ Այսինքն իմ տեսակետը եւ մյուս պատգամավորի տեսակետը նրանք ոլորտային են։ Նոր հարցադրումներով թե նա արդեն պետք է որոշում է։ Բնականաբար նոր հայտնի։ Նախ պետք է պարոն Ծառուկյանը ամենակարևորը շոշափելու է Ծառուկյան Դաշինքի ծրագրային բոլոր դրույթների համադրությունը նախագահի տեխնացուի տեսլականին առաջին հերթին։ Եվ երկրորդը կարծում եմ բաներ կան, որ ես չեմ կարող պատասխանել, որովհետև դա փակ հանդիպում է եւ պարոն Ծառուկյանը մեզ չի ներկայացրել ինչ հարցերի շուրջ։ Ես ենթադրում եմ, որ ընդհանուր քաղաքական ուղեկցի կարծեմ թե 1-2 օրվա ընթացքում առաջիկա օրերին նախատեսված։ Բայց դա հանդիպում է լինելու նոր հարցադրումներով, ես ճիշտ եմ հասկանում, եւ ոչ թե ձեր տեսակետը հայտնելու համար։ Նոր հարցադրումներով եւ ավելի գլոբալ հարցադրումներով, քան պատգամավորներն են առաջացել։ Դա դեմարդեմ հանդիպում է։ Դա դեմարդեմ հանդիպում է, այո։ Բայց տեսակետը այդ հանդիպումից հետո կհնչի։ Տեսակետը այդ հանդիպումից հետո պարոն Ծառուկյանը կլսի մեր բոլորի կարծիքները, մեր դիրքորոշումները, փաստարկները, հիմնավորումները, որից հետո նաև իր կարծիքը դոմինանտ ունի, եւ դրան գումարվելով, եւ եթե կա վիճելի կողմեր, կա փաստարկներ, որոնք բացարձակ տարբեր դրության տարբեր կարծիքներ են, հակադիր կարծիքներ են, մենք պետք է մոտեցնենք այդ կարծիքները, հասկանանք որտեղ ենք, մենք այլ կերպ մտածում։ Միգուցե այն, ինչ որ ես եմ հասկացել, իմ սուբյեկտիվ կարծիքը պարոն Պետրոսյան ինձ ապացուցի հակառակում, որ տեսեք, որ իրավաբանորեն ձևակերպում գալիս է նաև տնտեսության հետ եք առնչվում։ Եվ ես լսելով իմ գործընկերոջը իմի բերեմ, որ իհարկե դուք կարծում եք մեկ միասնական դիրքորոշում կլինի խմբակցությունում, թե օրինակ նաև այդպես է եղել ազատ քվեարկություն կլինի։ Չի բացառվում յուրաքանչյուրի դիրքորոշումը հաշվի առնելով, դուք ասացիք, որ տարբեր են կարծիքները։ Այո, չի բացառվում ցանկացած որոշում, չի բացառվում, որովհետև ասի, որ իսկապես դուք այս պահին ինչ եք կարծում, ինչպիսի որոշում կլինի։ Ես չեմ կարող նման կարծիք արտահայտել, որովհետև նորից եմ ասում, խիստ տարբեր կարծիքներ կան, հարցերից հետ հարցերին հետևող պատասխանները խիստ տարբեր էին։ Այսինքն այն, ինչ որ ասենք իմ պատկերացումներ են, իմ պատկերացումները բավականին տարբեր էին պարոն Սարգսյանի պատկերացումներից, ասենք տնտեսության զարգացման հետ կապված։ Դրա փոքրիկ օրինակ ասեմ, պարոն Սարգսյանը շատ կարևորեց, որ առավելապես բարձր տեխնոլոգիաներով, թումո կենտրոններով այս զարգացումներն են շատ կարևոր, մասնավորապես։ Ես գտնում եմ օրինակ, որ տնտեսության առաջնային խնդիրներից հետո են դրանք կարևոր։ Այսինքն հաջորդականությունը առաջնայինությունը հետո են կարևոր։ Երբ որ մենք ի վիճակի կլենք մոնոպոլիան վերացնելու, նոր կմտածենք նաև ՏՏ ոլորտի զարգացումը առաջնահերթ համարենք, ቱրիզմ առաջնահերթ համարենք, արտադրիչ հանքարդյունաբերությունը, թե գյուղատնտեսությունը։ Այսինքն այդտեղ միգուցե մենք ամբողջովին չքննարկեցինք, բայց այդ հարցադրումները ես պատրաստ եմ քննարկելու խմբակցության արդեն նիստում։ Պարոն Բագրատյան, նայեք, ձեր որոշումից է մեծապես կախված եւ սա գաղտնիք չէ, առաջին փուլով Արմեն Սարգսյանի ընտրությունը խորհրդարանում, նախագահի պաշտոնում, եթե նա իհարկե առաջադրվի, կարծիք կա, որ դուք անակնկալ չեք մատուցի իշխող հանրապետականին, այսինքն դեմ չեք քվեարկի։ Ինչ պետք է լինի, որ հենց դեմ դիրքորոշում որթեք, պարոն Բագրատյան։ Եվ ինչպես կգնահատեք եւ կմեկնաբանեք այս կարծիքը։
Եթե մենք մեր բոլորիս կարծիքները մեկտեղ ենք եւ ավելի շատ լինի բացասական մոտեցումը, դեմ կլինենք։ Մենք չունենք նման որևէ կաշկանդվածություն։ Չկա նման խնդիր, որ մենք պետք է անպայման կողմ լինենք։ Այլ հարց է, որ քննարկման արդյունքում մենք ստանանք դրական դիրքորոշում։ Այս պահին այդպիսի դիրքորոշում, այդպիսի ընդհանուր վիճակ առնվազն ես չեմ տեսնում։ Ինչպիսի վիճակ, որ դեմ լինեք թե կողմ լինեք, որ ակնկալում ենք մի արժեք կամ դեմ ենք մի արժեք։ Պատգամավորներ կան, որ կոնկրետ հարցադրումների եւ պատասխանի բնույթից ենթադրվում էր, որ պատգամավոր դիրքորոշումը դեմ է։ Պատգամավոր կար, որ հարցադրումից եւ պատասխանից հնչում տեսանելի էր, որ ավելի դրական մոտեցում ունի։ Հիմա պետք է փորձենք, նորից եմ ասում, մոտեցնել հակադիր կողմերը, հղկել, հասկանալ, որ կողմն է ավելի վերջապես մեր նպատակը երկրի զարգացումն է։ Եթե մենք բոլորս այն կարծիքը ունենք, որ պարոն Սարգսյանի նախագահը ընտրվել է, կնպաստի այդ երևույթին, իհարկե մենք կողմ կլինենք։ Եթե մենք բոլորս քննարկելու արդյունքում տեսնենք, որ բան չի փոխվելու երկրում, անիմաստ կլինի մեր կողմ քվեարկելը։ Այսինքն ձեզ համար առաջնային չի լինի այդ տեսակետը, որ եթե հանրապետականի առաջադրած թեկնածուն է պարոն Արմեն Սարգսյանը, դուք պիտի անպայմանորեն դեմ լինեք։ Մեր համար ամենաքիչ նշանակությունը դա ունի, թե հանրապետական կուսակցությունը ինչ կարծիք ունի։ Մեր համար էական նշանակություն ունի, թե մենք ինչ կարծիք ունենք։ Եվ հատկապես մեր ժողովուրդը ինչպիսի Հայաստան է տեսնում, եւ եթե մենք համադրում ենք մեր ծրագիրը, մեր ժողովրդի ծրագրին եւ պարոն Սարգսյան այդ ծրագրին նպաստող գործոն է որպես հանդես գալի, սա է մեր համար կարեւոր լինելու, եւ պարոն Ծառուկյանը այդ կարծիքներին է ամփոփելու։ Մենք բացարձակ կաշկանդված չենք այլ գուսակցության մոտեցումներով։ Դա վնաս է ու քուչի նաեւ տեխնացուի, որովհետեւ շատ ավելի հետաքրքիր կներ, որ տեխնացուն որևէ կուսակցության տեխնացուն չլիներ։ Եթե կանխատեսելու լինենք, պարոն Բագրատյան, քան որ առաջիկա օրերին հայտնի է դառնալու ձեր խմբակցության տեսակետը, ինչպիսին է այն լինելու։ Ճիշտ ասած, ես ուշակությամբ եւ խաղամոլությամբ չեմ Չէ, ուշակությամբ չենք զբաղվում, դուք մասնակցել եք այդ հանդիպմանը եւ մոտավորապես արդեն դրամատրություններին ծանոթ եք։ Ես նման հարցերում շտապողականություն կմնասի։ Ճիշտ կլինի, որ մենք իսկապես շատ լուրջ բանավեճ է սպասվում խմբակցությամբ, շատ լուրջ։ Մենք նաև արդեն մասնակիորեն առանձին մենք որոշ խմբերով քննարկումներ ունենք, որտեղ այս պահին բարդ է ասել ինչպիսի ընթացք ստանա, որովհետև կոնսենսուս չեմ տեսնում այս պահին։ Միգուցե այս կամային կարծիքը չի դերակշռում։ Գուցե պարոն Ծառուկյանը կոնկրետ ավելի մեծ կարողանա հիմնավոր փաստարկներ բերել իր հանդիպումից։ Այսինքն չեք բացառում, որ նրա խոսքը կարող է վերջնական լինել։ Իհարկե չեմ բացառում, որովհետև ի վերջո պարոն Ծառուկյանը ավելի գլոբալ է տեսնում, ավելի լուրջ հարցերի առնչվում, քան ես որպես պատգամավոր, որովհետև ինքը ոչ միայն պատգամավոր է, այլ նաև խմբակցության նախագահ, դաշինքի նախագահ եւ ի վերջո տնտեսության լավագույն մասնագետներից է պարոն Ծառուկյանը մեր երկրի։ Այն բոլոր որ կազմակերպվել է Ծառուկյան ընտանիքի կողմից, հաջողված ծրագրեր են դրանք։ Իսկ հաջողված փորձը դա մարդուն ավելի իմաստնացնելու է։ Այսինքն նաև չեք բացառում, որ նրա տեսակետին ականջալու լինեք եւ վերջնական դառնաք։ Կոնկրետ տեսական մասը, որով ես եմ զբաղվում։ Դուք տեսակետ ունեք անձամբ, պարոն Բագրատյան։ Կարող ենք այն հնչեցնել, թե իմ տեսակետը դեռևս պետք է քննարկվի։ Իմ տեսակետը հում է այս պահին։ Ես ինքս դեռևս համոզված չեմ ճշմարտության մեջ, ճիշտը պարոն Սարգսյանն է, թե մեկ այլ տեխնացու, այսինքն պարոն Սարգսյանի նախագահը այլ տեխնացու չկա։ Չկա, միգուցե հետո կլինի, եթե մերժվի այլ տեխնացուների հետ։ Հա, նկատի ունեք հանրապետականի այլ տեխնացու։ Հանրապետականի կլինի, թե ելք դաշինքի մեր համար էական չի, մեր համար տեխնացու, որը կարող է սպասարկել։ Ուղղակի այս պահին չկա երկրորդ։ Այս պահին չկա, եթե այս տեխնացուն չի անցնում, պետք է նոր տեխնացուներ առաջադրեն, օրենքի պահանջը այդպես։ Բայց երկ դաշինքը ցանկություն ուներ եւ ձեր խմբակցության հետ որոշակի։ Միգուցե հաջորդ անգամ իր ցանկությունը կազմակերպի քաղաքական դաշտում եւ ասենք առաջարկի, որ համատեղ որոշենք, տեխնացու ունենանք։ Առաջկա մի քանի օրվա մասն է խոսում։ Ուրեմն եթե համատեղ տեխնացու ունենալ ընդունենք, չի անցնում։ Նոր ընտրություններ են նշանակում։ Երկրորդ ընտրություններ, երեք փուլից հետո նկատի։ Այո, այո, այո։ Այսինքն ոչինչ չի բացառվում։ Պետք է չբացառել տեսական բոլոր հնարավորությունները։ Չեք բացառում, որ դուք եւ ելքը կարող եք տեխնացու առաջադրել։ Ոչինչ չեմ բացառում, իհարկե։ Քննարկում եք այդպիսի հարց։ Առայժմ տեխնացու կա, տեխնացուին փորձենք քննարկել, տեխնացիա քվեարկենք այս տեխնացուին, եթե չի անցնի, իհարկե քննարկումները
կընթանան բոլոր ուղություններով։ Այսինքն ձեզ մոտ ձեր խմբակցությունում այդպիսի հեռանկար է քննարկվում, ես ճիշտ եմ հասկանում։ Բոլոր հեռանկարները, բոլոր, եւ թերը, եւ դեմը, եւ իսկ ինչի հենց առաջին ընտրությունների ժամանակ չաջակցեցիք ելքին, որպեսզի այլընտրանքային տեխնացու երկրորդ տեխնացու լինի։ Մենք մեր մոտեցումները մեր գործընկերներին փոխանցել ենք, հիմնավորելով որ նախաձեռնությունները, երբ որ համատեղ պետք է քննարկել, պետք է համատեղ քննարկել, ոչ թե ես պետք է ձեզ տեխնացու առաջադրեմ, այլ պետք է առաջարկեմ, որ միասին տեխնացու գտնենք, միասին քննարկենք ինչպիսի տեխնացու ենք ուզում տեսնել, բայց երբ որ ես պատրաստի ձեզ լուծում եմ առաջարկում, դուք ընդամենը պետք է արձագանքեք դրան, այսինքն օրակարգ եմ ես ձեզ թելադրում, իսկ քաղաքական զարգացումների ժամանակ, երբ որ մենք պետք է համատեղ խնդիր լուծենք, պետք է ի սկզբանե քննարկումներով հասնենք դրան։ Բայց որպես չաջակցելու փաստարկ այլ փաստարկ էր բերվում, պարոն Բագրատյան, որ դուք հնարավորություն չունեք ձեր տեխնացուին, դա երկրորդ փաստարկն է, առաջին փաստարկը ձեր տեխնացուն որպեսի ընտրվի, դա էր փաստարկը, մենք առնվազն 3 կետ, որ դուք եւ ելքը չկարողացաք համաձայնել, մենք առնվազն 3 կետով հիմնավորել ենք, առաջին կետ բոլոր նման քննարկումները պետք է ի սկզբանե համատեղ արվեն, ոչ թե որը մեկ կողմ, ասենք Ծառուկյան դաշինքը որոշի, ասի ելք արի ստորագրի, կամ ելքը որոշի ասի Ծառուկյան դաշինքը ստորագրի, չկա նման մոտեցում, դա սխալ մոտեցում ենք համարել։ Երկրորդը, համարել ենք, որ կենսունակ չի, ի սկզբանե, երբ որ մենք վստահ ենք, որ պարզմացի պարտվաբանություն ցույց է տալիս, որ 65-ը 40-ից շատ է, իմաց չեն գտել առաջադրելու, համարելով որ դա ինքնանպատակ կդառնա։ Եվ երրորդը, ասել ենք, որ համարժեք տեխնացուի դեպքում, որը նախատեսված է, որ պետք է անկուսակցական լինի, պետք է հայտնի լինի աշխարհում, արտաքին աշխարհում եւ այլն, եւ այլն, դեռևս մեր համար տեսանելի չի նման տեխնացու։ Այսինքն Արտակ Զեյնալյանին շատ հարգելով, նախագահի անչափորոշները, որ դրված է այսօր, մեր համար դա տեսանելի չի Արտակ Զեյնալյանի անձում, որովհետեւ արտաքին ճանաչողության իմաստով կարծում եմ պարոն Զեյնալյանը դրսում ճանաչված չի, կարծում եմ որ նախագահի աշխատանքը ենթադրում է շատ մեծ կապեր միջազգային հարթակներում, նաև մեծ փորձ կառավարման համակարգում եւ դիվանագետի փորձ, եւ նաեւ ամենակարևորը, որ երբեւե քաղաքական չլինի, մենք որոշեցինք եւ ծառայությամբ ամրադը գրեցինք, որ պետք է լինի անկուսակցական։ Դա լիազորությունները իրականացնելու ժամկետի մասին է խոսքը, կարող է լինել կուսակցական, դադարեցնել կուսակցությունում իր գործնեությունը, դա հասկանալի է, բայց մենք գիտենք որ առանձին կուսակցությունների դեպքում ասում են նախկին կուսակցական չի լինում, այսինքն այդ շահը կարող է միշտ հետևի մարդուն։ Մենք նման հարցեր նաև նախագահի այսօրվա տեխնացուին ենք առաջադրել, որ արդյոք ձեզ չի կաշկանդելու այն փաստը, որ հանրապետական կուսակցության տեխնացուն եք, անաչառության իմաստով կարող է դա ձեզ կաշկանդել, ինքը պատասխանել է, որ դա որևէ կաշկանդող գործ իր վրա ազդեցություն չի կարող թողնել, որը մեր համար շատ կարևոր է։ Հասկանալի է, փաստորեն դուք չեք բացառում, որ եթե նախագահի ընտրությունների 3 փուլերում նախագահ չընտրվի, երկրորդ անգամ, հա, երկրորդ նոր ընտրություններում դուք ելքի հետ կարող եք բանակցել, ինչը չնայած թերևս բացառված է, եթե տեսականորեն ոչինչ բացառված չէ, նկատի ունեմ 3 փուլերում, որպեսզի նախագահ չընտրվի։ Իսկ ինչու եք բացառում, որ նախագահի տեխնացուն հենց չհաստատի իր տեխնացությունը։ Հա, չհաստատելու դեպքում ժամանակ ունեն նոր տեխնացու կարող։ Նոր տեխնացու այդ ժամանակ կարող են առաջարկել, մենք էլ կարող ենք առաջարկել, ելքն է կարող։ Հա, այդ պարագայում էլ կարող եք առաջարկել։ Իհարկե, իհարկե։ Եղավ, շնորհակալ եմ զրույցի համար, հիշեցնեմ Ծառուկյան խմբակցության ներկայացուցիչ Սերգեյ Բագրատյանի հետ էի զրուցում։